Բառը բանը որը բառնակներին դաս մեջ զարթե նաշե կա սա ուղի գրաֆիկ աշխատանքներն են հիմնականում փոքի որ ժամանակի շուրջը ասենքան աղօթքներ մեր առաջնական դերերից եւ բառնաստաց որպես դա գրաֆիկան է դասագի աշխատանք է կարող են նաեւ մեր աղօթքը ցանկացած բառն կարող է ասել ասեսի նաշե բայց նախշերը ոչպես կամայական են ես այս եմ ուզում այդ ուրիշը ուրիշ ձեր կարող պատկաստել սա ունիաչափության մեջ է բոլորը եւ այս նույն ձեռով կարելի է կարդալ արդեն որ մասնում հունական նախշեր ճապոնական չի դեմի չէ բայց կարելի է կարդալ նաեւ հայերեն նույն նախշերը սա մի հատ մի քաղաքացրեց որ մի քիչ ամբողջ մտա բայց հիմնականում ինքը ճիշտ է ինքը իրա ճիշտ է որ ստերից կարացված է երկրը տարգստերը բոլորը բոլորը ստեղ այդ Հայաստանում է եղել եւ ստերից է գնացել արդեն ձևափոխվելով ամեն մեկ ունի երկրի իր առողջությունը դա ամեն ժողով դասնել ուսուցիչներն ասել բայց հայերեն կարդաց ունենք նաշերի մի մաս հիմնականում երկրաշապատան նաշեր են բայց նաեւ աշխատում են բարարանի վրա ծառայության նախշերի բարարանի վրա որ կարողանան ցանկացած մարտահրավերացնա ուկրաինի հետ կարդալ ին կարդալ ուրեմն նախշերը կան շատ բարական նախշեր են ինձ անգյուր քարատուսի քարատուս է բարական նախշեր են երբ ան ավելի բարդ միջին եւ բարդ բարդերը հուսված նախշերն են մեր օրգանիզմների մեջ ամենը որ ցույց տալիս է այս մեջ է հուսված նախշերը կա Եթե նա շեթն կարելի է ասել, բայց դրան մի քիչ բարձրացնել։ Սա շատ բարձր է։ Այն քաչի առավոտուսից, եթե չեք իմանում, նեսեշտորանու առավոտուսից մի քանի տներ սա հայտնի է առավոտքն է։ Այս քաչի ներսում է դեզել ոկա, եթե իմանաս ոնց է պատրաստվում, հանգիստ կարող ես կարդալ։ Եվ ինքը կարծել է նախշերը։ Դրան աշխատանքները որ կատարվեցին, 2004-2005-2004-2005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 -
գործի կարտակ ներքին աշխարհի երեսինը։ Իմ համար հայտնագործություն է, որ դեր եսեքն դրացել եմ, բայց չէի հիշում, որ այնտեղ ժառանգորդներից մեկում Սուրսեմանի վերևան միջապես նույն նախշերից, պարզ նախշերից իրարկե, բայց կար, փորագրած պարտում էր, ընդեցակի տարբերակով էր արած, հայն պարտն է։ Եթե շարունակում եք, շարունակում եք այդ պարի որոշ տեղեկը տեսեքտան, որ շարունակում է ստացումա սերի պատը։ Եվ անգորան արդեն վերջանում է, բայց ուս էր կալի, որ երի ինքը շարունակության տեղումի, դրա վերետ է արդյունած տեղ դարի ինգանչն է ստացում։ Այդ ունի աշկան է այսինքն դա դենոմինում է շատ շատին հիմնական մեջ ես պատկերացնում, որ ճանապարհը ճիշտ է, այդ բանն է։ Բացի դրանից, ես պատրաստ եմ ոչ թե նա ընդդեմ նայել է, հետո վերում եմ մտածել, ոնց ինչ կարող է լինել դաշել, չէ՞ դաշել, ես պատրաստ եմ, հետո ես ստացում, դա դրանց է ստացում է, որ ոչ թե ռեկերան եկերացնելով կամ չգիտեմ բուրգերի կամ պետների վրա նայելու սկաշկարը, ես պետք է դաշել կամ արդեն կարպս հանիս կարպիլ է նաշեր, հայրենը չանշանալ։ Հիմնական բոլորը, հիմնական չէ, բոլորը ինչքան որ ես հավիտերը, հոգիրով եմ այս ուջարդությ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 ունը, գործերը կարպնս հավիշի վրա, սովորակ ասենց ոսկի մենացատի մունքերերը կամ ունա, որ կարող են մերտ հայտի վրա, մետան վրա, պարտի վրա, սանք ասենց մոտի վրա։ Կիրարմանում, շրջանակները շատ շատ շրջան են և կիրակում են հայտի վրա էլ, որ ձեր կան հայի վրա էլ, որ ձեր կան մեկարուս էլ, որ ձեր կարվեց։ Ես նույն նաշեն կարել է պատրաստել տարածական։ Տարածական իհերաշ պանաստացում իրան և իրա գումներով, համապատասխան գումներով և երաշտությունը։ Ուղղակի շատ երասի պանաստացում, մենք նաղային պատրաստեցինք շատ հետևակի մի քանի բան, անիմացիայի նման, գունավոր, տարածական չի իհարկե, բայց էլի հետաքրքիր են, գրավիչ պանաստացում։ Մտադրություններ ունենք, մի քիչ ավելի
պատրաստել այդ աշխատանքը, սպասում են ավելի լավ գործեր պատրաստել արդեն տարածական։ Ուրիշ հոգևորականների հետ շփվելուց մի քանիսի հետ երկեն բավականին ուտրված դրական արձագանքներ եղան, ճիշտ է, իրանք չի գիտեն ինչ է, ինչի մասին է խոսքը, բայց գալով երևի, որ սա ճիշտ բան է, այնտեղ բացատրելով ինքնաբավ բացատրեցի, դա որ շատ ճիշտ է։ Նավանալ Պարքի Սերբազանի հետ, երբ որ իրարուցելություն էին, ասում են դա ինձի, ինչ ճանապարհները, դա որ հանդիպեցին, զրուցեցին, բարի կես, նախադասության կեսից ինքնասում են պետրել, ասկին անմիջապես ընկալում են ինչի մասին է խոսքը, և ասեց այդ գործը անպայման պետք է շարունակվի, ոչ մի բանի չնայել, ոչ մի խոսքը դատի, մի խոսքը վետել է շատ մեջ կպնդացնելու բանը, Սերբազանի գործը ասեց, ողջունում եմ ձեզ, ես նոր շատ սահում դրում եմ առաջ։ Ինչանալի կոնսուլտացիա որքի աստուծաբանս ստեղ, թե չունենք ներկայացեցին ասած գործերը, բայց տարբեր բաներ են եւ շատ հետաքրքիր արդյունքներ է ստացվում, արձագանքներ է լինում, որ բազմապես այս խաչի կանստանը լինելով, նայելով մարդիկ եղել արդեն դեպքեր, որ ասել են, դեռ հասար դարձնում չգիտեմ հիշում արդարքավորում, նման բաներ է սենց մի միազնություն ունի դրական բացական առաջից երկրում։ Thank you.